Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ, ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, Telegram-յան ալիքներում, գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Здравствуйте, мои дорогие подписчики! Как вы знаете, я экстрасенс, парапсихолог, ведический астролог, ясновидящая. Я делаю расклады на картах Таро, работаю с помощью рун, делаю чистку, ставлю защиту для каждого человека отдельно, составляю натальную карту, астрологическую матрицу. Если вам нужна моя помощь, обращайтесь. Я людей принимаю в себя в доме. Если не можете приходить, работаю онлайн с помощью видеозвонка. Ինչպես գիտեք, սիրելիներս, ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին։ Գրեք ձեր անունը, գրեք ձեր տարիքը, գրեք ձեր հարցի ոլորտը՝ անձնական, գործնական, ֆինանսական, առողջական։ Կարող եք նաև տալ հարց, ձեր վրա կա որևէ տեսակի նեգատիվ թուղթուգիր, անեծք, ես նման հարցերին նույնպես պատասխանում եմ։ Սկսենք, սիրելիներս, դուք էլ ակտիվ եղեք։ Ձեր նվերներով, ձեր լայքերով, ձեր սրտիկներով, ձեր մեկնաբանություններով։ Անի, 27 տարեկան, երբ բալիկ կունենաք։ Տեսնենք, ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Անիի համար։ Անի, 27 տարեկան, երբ բալիկ կունենաք։ Սիրելի Անիկ, ձեր վրա կա նեգատիվ, որը փակում է ձեր երեխա ունենալու հնարավորությունը։ Որպեսզի լինի երեխա, սիրելի Անի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր դրանից հետո հնարավոր է, որ դուք ունենաք բալիկ։ Այս նեգատիվն է փակում ձեր երեխա ունենալու հնարավորությունը։ Ռուդիկ, 63 տարեկան, աշխատանքից հանել են, թե ոչ։ Տեսնենք, ինչ է ասում տիեզերքը։ Ռուդիկ, 63 տարեկան, աշխատանքից հանել են, թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Ռուդիկ։ Այո, ես տեսնում եմ, որ աշխատանքից հանել են։ Այո, տեսնում եմ, որ ձեզ աշխատանքից հանել են։ Մերի, 45 տարեկան, անձնական։ Մերի, 45 տարեկան, անձնական։ Տեսնենք, ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մերիի համար։ Մերի, 45 տարեկան, անձնական։ Սիրելի Մերի, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և անձնական կլինի, և երջանկություն կլինի։ Ֆելիքս, 43 տարեկան։ Տեսնենք, ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ֆելիքսի համար։ Ֆելիքս, 43 տարեկան։ Տեսնենք, ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ֆելիքսի համար։ Կա խնդիրներ, սիրելի Ֆելիքս, կա բարդություններ։ Դա երկար ձգձգվող իրավիճակ է ձեր կյանքի մեջ։ Գիտեք ինչ, և անձնական ոլորտում է ցույց տալիս խնդիրներ կա, և գործնական ոլորտում կա խնդիրներ, սիրելի Ֆելիքս։ Սիրելի Ֆելիքս, ձեր վրա կա նեգատիվ, դա թուղթուգիր չէ, դա անեծք չէ, բայց կա հաշկ, կա նավս, ինչպես ասում են մեր ժողովրդական բանախոսության մեջ, ձեր վրա կա հաշկ, ձեր վրա կա նավս, սիրելի Ֆելիքս, որը փակում է ձեր և հաջողության ճանապարհը, և անձնական երջանկության ճանապարհը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նաև դրեք ձեր վրա պաշտպանություն, որպեսզի այդ աչքերը, այդ նեգատիվը չփակեն ձեր հաջողության ճանապարհը։ Դուք շարժվում եք, մեկ էլ այդ շարժման դիմաց նորից քար է ընկնում, նորից խոչընդոտներ ու բարդություններ։ Թերմինե, 39 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թերմինեի համար։ Թերմինե, 39 տարեկան, անձնական։ Սիրելի Թերմինե, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է։ Քանի կա այս տոհմական անեծքը, սիրելի Թերմինե, անձնական չկա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Թերմինե, և կլինի անձնական։ Սուսաննա, 21 տարեկան, այս տարի ուսման մեջ հաջողություն կլինի, թե ոչ։ Սուսաննա, 21 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սուսաննայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Սուսաննա, կա դժվարություններ։ Սիրելի Սուսաննա, ձեր վրա կա նեգատիվ, որը փակում է և ձեր ուսման ոլորտը, փակում է և ձեր աշխատանքային ոլորտը, փակում է և ձեր անձնական ոլորտը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և գործնական կլինի, և ուսումնական հաջողություններ կլինի, և անձնական երջանկություն կլինի։ Դուք երիտասարդ եք, անտեղի ժամանակ մի կորցրեք։ Անմիջապես մաքրվեք, ձերբազատվեք այդ տոհմական անեծքից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում էլ կլինի հաջողություն։ Սիրանուշ, 43 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սիրանուշի համար։ Սիրանուշ, 43 տարեկան, անձնական։ Սիրելի Սիրանուշ, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս, որ լինելու է հաջողություն, եթե նույնիսկ խնդիր է կա, պրոբլեմներ էլ կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ նվերների համար։ Լիլի, 26 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիի համար։ Լիլի, 26 տարեկան։ Սիրելի Լիլի, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ, եթե նույնիսկ խնդիրներ է կա, պրոբլեմներ է կա, սիրելի Լիլի, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից դուրս եք գալիս։ Թամար, 41 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թամարի համար։ Թամար, 41 տարեկան, անձնական։ Սիրելի Թամար, ձեր անձնականը փակված է, ձեր անձնականը փակված է։ Ձեր վրա կա մագիա, կա խարդախտանք, հատկապես ձեր անձնականի վրա է կատարված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում կլինի հաջողություն։ Ռոզա, 38 տարեկան, երբ բալիկ կունենա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռոզայի համար։ Ռոզա, 38 տարեկան, երբ բալիկ կունենա։ Կա խնդիրներ, սիրելի Ռոզա։ Գիտեք ինչ, սիրելի Ռոզա, ձեր բալիկ ունենալու, չունենալու պատճառը ձեր վրա կա նեգատիվ, որը փակում է։ Դուք բժշկներին էլ եք դիմում, օգուտ չի տալիս, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, որը փակում է ձեր երեխա ունենալու հնարավորությունը։ Չկա, նույնիսկ բժիշկները չեն կարողանում օգնել։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուք դեռ ժամանակ ունեք, սիրելի Ռոզա, երեխա ունենալու, ուղղակի այս նեգատիվը մաքրեք և երեխա ունենալու հնարավորությունը ձեր դեմ կբացվի։ Արմինե, 34 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմինեի համար։ Արմինե, 34 տարեկան անձնական։ Շնորհակալ եմ նվերների համար, լայքերի համար։ Արմինե, 34 տարեկան անձնական։ Սիրելի Արմինե, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվելու են, եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, սիրելի Արմինե, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից դուրս եք գալիս։ Էմա, 28 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էմայի համար։ Էմա, 28 տարեկան անձնական։ Սիրելի Էմա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Եգոր, 38 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Եգորի համար։ Եկիր, եկիրը ո՞րն է։ Եկիր, գրեք, ճիշտ գրեք ձեր անունը, չեմ հասկանում։ Դավիթ, 26 տարեկան, հա, Եգոր։ Եգոր, 38 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Եգորի համար։ Եգոր, 38 տարեկան անձնական։ Սիրելի Եգոր, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի անձնական։ Ձեր վրա թուղթուգիր կա կատարված, սիրելի Եգոր, որի պատճառով ձեր անձնականը փակված է։ Դավիթ, 26 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Դավիթ։ Կա խնդիրներ, սիրելի Դավիթ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս, ինչ երազանք, նպատակներ եք որ ունեք, սիրելի Դավիթ, դրանք կատարվելու են։ Շնորհակալ եմ նվերների համար։ Լիլիթ, 36 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի համար։ Լիլիթ, 36 տարեկան անձնական։ Սիրելի Լիլիթ, ձեր վրա կա տոհմական անեծք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձեր մայրական ազգը ամբողջովին անեծքի տակ է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Լիլիթ, և կլինի հաջողություն ձեր անձնական ոլորտում և կլինի երջանկություն։ Գայանե, 56 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Գայանե, 56 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Գայանե, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Դուք կկարողանաք այդ խնդիրներից ձերբազատվել, հաջողություն է ցույց տալիս։ Մոնիկա, Ռադիկ կհաշտվեն իրար հետ, թե ոչ։ Մոնիկա, Ռադիկ կհաշտվեն, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Մոնիկա, Ռադիկ։ Այո, հաշտություն է ցույց տալիս, կհաշտվեք, կհաշտվեք։ Նաիրա, Ռոբերտ։ Նաիրա, Ռոբերտ։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Նաիրայի և Ռոբերտի համար։ Նաիրա, Ռոբերտ։ Ընդհանրապես կա խնդիրներ, կա դժվարություններ, կա պրոբլեմներ կա, սիրելի Նաիրա, սիրելի Ռոբերտ։ Գիտեք, ինձ ցույց է տալիս, որ կա ինչ-որ խանգարող հանգամանք ձեր հարաբերությունների մեջ, բայց գիտեք ինչ, այդ խանգարող հանգամանքը անցնելու է, ուղղակի որոշակի ժամանակ է պետք, որոշակի ժամանակ հետո ամեն ինչ կկարգավորվի ձեր անձնական հարաբերությունների մեջ։ Լիլիթ, 21 տարեկան, աշխատանք։ Լիլիթ, 21 տարեկան, աշխատանք։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի համար։ Կա խնդիրներ, սիրելի Լիլիթ, ոնց որ չեք կարողանում որոշում կայացնել։ Սիրելի Լիլիթ, ճիշտ է, կա խնդիրներ, կա դժվարություններ, կա վախեր, բայց աշխատանքի ոլորտում կլինի հաջողություն, կլինի հաջողություն։ Ձեր սպասված աշխատանքը կլինի, բայց կլինի հաջողություն։ Լիլիթ, 26 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի համար։ Լիլիթ, 26 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի համար։ Սիրելի Լիլիթ, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա նեգատիվ, թուղթուգիր, մագիա, կախարդանք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և որպեսզի լինի անձնական։ Այս նեգատիվը ամբողջովին փակում է։ Արիաննա, 38 տարեկան, գիր կամ անեծք կա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արիաննայի համար։ Արիաննա, 38 տարեկան, գիր կամ անեծք կա թե ոչ։ Արիաննա, 38 տարեկան, գիր, անեծք կա թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արիաննայի համար։ Գիր կամ անեծք կա թե ոչ։ Գիտեք ինչ, սիրելի Արիաննա, դուք լավ եք տեսնում եք, որ իրոք ձեր վրա կա նեգատիվ։ Սա հնարավոր է ոչ թե գիր, այլ տոհմական անեծք։ Ինքը ամեն ինչ փակում է, և անձնականը, և գործնականը, ձեր կյանքի բոլոր ոլորտները։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Արիաննա, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Այդ նեգատիվը ամեն ինչ փակում է, ամեն ինչ։ Կարեն, 45 տարեկան, անձնական։ Կարեն, 45 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կարենի համար։ Սիրելի Կարեն, ընդհանրապես, Կարենի մոտ կա խնդիրներ, հատկապես ֆինանսական ոլորտում դժվարություններ կա, անձնականում է կա։ Գիտեք ինչ, Կարենի վրա կա նեգատիվ, որի պատճառով ինքը չի կարողանում ճիշտ որոշում կայացնել։ Եվ անձնական ոլորտում է սխալ որոշում կայացնում, և գործնական ոլորտում։ Եթե այստեղ լույս է եղնի, ինքը կերթա կընկնի խավարի մեջ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, Կարենի վրայից այս նեգատիվը մաքրեք, որպեսզի լինի անձնական, որպեսզի լինի գործնական։ Ինքը այդ տարիքին չի կարողանում ճիշտ որոշում կայացնի իր կյանքի բոլոր ոլորտներում, որովհետև իրա վրա կա նեգատիվ, որը չի թույլ տալիս, որ այդ մարդը ի օգուտ իրեն որոշումներ կայացնի։ Գրիշա, 19 տարեկան։ Խաթուն, 35 տարեկան, ամուսնություն կլինի թե ոչ, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Խաթուն, 35 տարեկան, ամուսնություն կլինի թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Խաթուն, կա պրոբլեմներ։ Այո, կլինի ամուսնություն, ձեզանից սպասում եմ աչքալուսանք, սիրելի Խաթուն, կլինի ամուսնություն։ Արարատ, 32 տարեկան, ընդհանուր։ Արարատ, 32 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արարատի համար։ Սիրելի Արարատ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիրներ եք կա, պրոբլեմներ եք կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություն ես ցույց տալիս։ Աննա, 34 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Աննա, 34 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Աննա, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք։ Ընդհանուր մի քայլ առաջ եք գնում, 10 քայլ հետ եք գնում։ Ինչի վրա հենվում եք, դա քանդվում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Աննա, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Գայանե Վահե, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի և Վահեի համար։ Գայանե Վահե։ Սիրելի Գայանե, սիրելի Վահե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա կախարդանք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, որովհետև այս մագիան, այս կախարդանքը կբերի անձնական խնդիրներ, կբերի առողջական խնդիրներ, կբերի ֆինանսական խնդիրներ։ Դուք հիմա այդ խնդիրների մեջ եք, սիրելի Գայանե, սիրելի Վահան։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ ձեր նվերների համար, ձեր լայքերի համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Արփի, 19 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արփիի համար։ Արփի, 19 տարեկան, անձնական։ Սիրելի Արփի, ձեր վրա կա տոհմական անեծք, որը փակում է ձեր անձնականը։ Տոհմական անեծքը գալիս է ձեր հայրական ազգից։ Ոչ թե հայրական ազգում մարդիկ կարող ձեզ անիծել են, ոչ, հայրական ազգը այնպիսի գործողություններ է կատարել, որ ազգը ընկել է անեծքի տակ։ Ձեր վրա կա տոհմական անեծք, որի պատճառով և անձնական խնդիրներ կա, և ֆինանսական խնդիրներ կա, և բարդություններ ու դժվարություններ կա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այդ նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում էլ կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Գեղանուշ, 38 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գեղանուշի համար։ Գեղանուշ, 38 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Գեղանուշ, ցույց է տալիս, որ լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիրներ է կա, պրոբլեմներ է կա, հատկապես ձեր անձնական ոլորտում, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից դուրս եք գալիս, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Անուշ, 39 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անուշի համար։ Անուշ, 39 տարեկան, ընդհանուր։ Կա խնդիրներ, սիրելի Անուշ, և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, սիրելի Անուշ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, որը բերում է խնդիրներ և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այդ նեգատիվից, սիրելի Անուշ, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Վահե, Վարդուհի, կլինեք միասին, թե ոչ։ Վահե, Վարդուհի, կլինեք միասին, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Այո, սիրելի Վահե, սիրելի Վարդուհի, դուք կլինեք միասին, ձեզանից էլ աշկալուսանք եմ սպասում։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ լայքերի համար։ Բարև ձեզ։ Տիգրան, 21 տարեկան, ընդհանուր։ Տիգրան, 21 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Տիգրանի համար։ Տիգրան, սիրելի Տիգրան, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակներ որ ունեք, սիրելի Տիգրան, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ նվերների համար։ Լուիզա, 22 տարեկան, անձնական։ Շնորհակալ եմ։ Լուիզա, 22 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լուիզայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Լուիզա։ Սիրելի Լուիզա, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա մագիա, կախարդանք, տոհմական անեծք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Լուիզա, եւ կլինի երջանկություն, երիտասարդ եք, այս նեգատիվից ձերբազատվեք։ Ռոզա, 42 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռոզայի համար։ Ռոզա, 42 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Ռոզա։ Սիրելի Ռոզա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, որը փակում է ձեր հաջողության ճանապարհը։ Կա խնդիրներ եւ անձնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Ռոզա, դուրս եկեք այս նեգատիվից եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ նվերների համար, լայքերի ու սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեր նվերների համար։ Նելի, 70 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նելիի համար։ Նելի, 70 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Նելին, տարապես ցույց է տալիս, որ լինելու է հաջողություն ձեր կյանքի բոլոր ոլորտներում, եւ առողջական, եւ գործնական, եւ անձնական հաջողություն է ցույց տալիս։ Եթե նույնիսկ խնդիրները կան պետական դռների հետ կապված, կյանքի բոլոր ոլորտների հետ կապված, դուք այդ խնդիրներից հաջողությամբ դուրս եք գալիս։ Մարի, 25 տարեկան, անձնական, Մարիա, 25 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարիայի համար։ Սիրելի Մայրա, ձեր Մարիա, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Մարատ, 43 տարեկան, անձնական։ Մարատ, 43 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարատի համար։ Մարատ, 43 տարեկան, անձնական։ Սիրելի Մարատ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Մարատ, եւ կլինի անձնական։ Այդ նեգատիվը կբերի նաև առողջական խնդիրներ, սիրելի Մարատ։ Լենա, 47 տարեկան, անձնական։ Լենա, 47 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լենայի համար։ Լենա, 47 տարեկան, անձնական։ Սիրելի Լենա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, եթե նույնիսկ խնդիրներ եք, պրոբլեմներ եք, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություն է ցույց տալիս։ Կարինե, 55 տարեկան, ընդհանուր։ Կարինե, 55 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կարինեի համար։ Կարինե, 58 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Կարինե, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա թուղթուգիր, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ընդհանուր ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Այս նեգատիվը ձեզ բերելու, կանգնեցնելու է խնդիրների, պրոբլեմների առաջ։ Այժմ էլ դուք խնդիրների, պրոբլեմների մեջ եք։ Շնորհակալ եմ նվերների համար, լայքերի ու սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Նարինե, 20 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարինեի համար։ Նարինե, 20 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Նարինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, որը փակում է և անձնականը, փակում է և գործնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Քանի կա այս նեգատիվը, ընդհակառակը ոչ թե առաջ կգնաք, ավելի հետ, ավելի խնդիրներ, խնդիրներ և պրոբլեմներ կլինեն։ Արուսիկ, 35 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արուսիկի համար։ Արուսիկ, 35 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Արուսիկ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիրներ եք, պրոբլեմներ եք, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ալեքսանդր, 39 տարեկան, առողջական։ Ալեքսանդր, 39 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Ալեքսանդր, կլինի լավացում, կլինի ապաքինում, մի վախեցեք, մի հիասթափվեք, ապաքինում, առողջացում ու լավացում կլինի։ Շնորհակալ եմ նվերների համար։ Անուշ, 53 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անուշի համար։ Անուշ, 53 տարեկան, անձնական։ Անուշ, 53 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անուշի համար։ Սիրելի Անուշ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի անձնական, նոր կլինի հաջողություն, փակված էր ձեր անձնականը։ Մերի, 24 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մերիի համար։ Մերի, 24 տարեկան, անձնական։ Շնորհակալ եմ ձեր նվերների համար, ձեր լայքերի համար։ Մերի, 24 տարեկան, անձնական։ Սիրելի Մերի, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Մերի, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն, ոչ միայն անձնական ոլորտում, փակված է ձեր անձնականը։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Գոհար, 37 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Գոհար, 37 տարեկան։ Սիրելի Գոհար, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ընդհանուր ձեր կյանքի բոլոր ոլորտները փակված են, հաջողություն չկա, ինչի վրա հենվում եք, փլուզվում է։ Կա նաև առողջական խնդիրներ, սիրելի Գոհար, հորմոնաֆոնի հետ կապված, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Վարդան, 39 տարեկան, գործնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վարդանի համար։ Վարդան, 39 տարեկան, գործնական։ Սիրելի Վարդան, ձեր գործնականը փակված է, ձեր ֆինանսականը փակված է, կա նաև անձնական խնդիրներ, կա նաև առողջական խնդիրներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, դուրս եկեք այս նեգատիվից, ձեր էներգիան ամբողջովին, էներգիայի վրա ամբողջովին նեգատիվ գործողություն է կատարված։ Դուրս եկեք այս նեգատիվից և գործնական ոլորտում կլինի հաջողություն, և անձնական ոլորտում կլինի հաջողություն։ Սիրելի Վարդան, շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Աննա, 34 տարեկան, անձնական։ Աննա, 34 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Աննա, 34 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Աննա, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի անձնական։ Կա նաև առողջական խնդիրներ։ Դիմեք էքստրասենսի։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր լայքերի, ձեր սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Սամվել, 19 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սամվելի համար։ Սամվել, 16 տարեկան, անձնական։ Սիրելի Սամվել, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Սամվել, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս ֆարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Սվետա, 35 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սվետայի համար։ Սվետա, 35 տարեկան, անձնական։ Սիրելի Սվետա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, դրանք կատարվելու են։ Տիրուհի Ասադուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Տիրուհի Ասադուր։ Տիրուհի Ասադուր։ Կա խնդիրներ, սիրելի Տիրուհի, սիրելի Ասադուր, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար, գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Սոֆիա, 20 տարեկան, անձնական։ Սոֆիա, 20 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սոֆիայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Սոֆիա։ Ոնց որ ձեր անձնականը չի ստացվում, բայց գիտեք ինչ, սիրելի Սոֆիա, մի վախեցեք, մի հիասթափվեք, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, ձեր երազանքն ու նպատակները կատարվելու են։ Վանուհի, 21 տարեկան, անձնական։ Վանուհի, 21 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վանուհու համար։ Սիրելի Վանուհի, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Վանուհի, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Ինչին ձեռք եք տալիս, քանդվում է, սիրելի Վանուհի։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Մագա, 27 տարեկան, անձնական։ Մագա, 27 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մագայի համար։ Մագա, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Մագա, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, բայց այդ խնդիրները ժամանակավոր են։ Ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություն, ուղղակի որոշակի ժամանակ հետո։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Բաբկեն, 28 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Բաբկենի համար։ Բաբկեն, անձնական։ Սիրելի Բաբկեն, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Բաբկեն, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, լայքերի համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Արման, 29 տարեկան, ֆինանսական։ Արման, 29 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմանի համար։ Սիրելի Արման, ձեր վրա կա նեգատիվ, որը փակում է ձեր և ֆինանսականը, փակում է և ձեր անձնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Պարտքեր, մինուսներ, խնդիրներ, դիմեք էքստրասենսի, անպայման մաքրման գործողություն կատարեք։ Ռոլանդ, 45 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռոլանդի համար։ Ռոլանդ, 45 տարեկան, ֆինանսական։ Կա խնդիրներ, սիրելի Ռոլանդ։ Կա խնդիրներ ֆինանսական ոլորտում, բայց այդ խնդիրները ժամանակավոր են։ Մի վախեցեք, մի հիասթափվեք, դուք կկարողանաք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից ձերբազատվել, սիրելի Ռոլանդ։ Շնորհակալ եմ նվերների, լայքերի ու սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Սուսաննա, 41 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սուսաննայի համար։ Սուսաննա, 41 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Սուսաննա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, որը բերել է այդ առողջական խնդիրը։ Ձեր առողջական խնդիրը այդքան ֆիզիոլոգիական խնդիր չէ, ինչքան նեգատիվի արդյունք է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նաև կատարեք բժիշկների ցուցումը, նոր կլինի լավացում։ Առանց մաքրման գործողության բժիշկների ցուցումը անարդյունավետ կլինի։ Նոնա, 27 տարեկան, կարիերա։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Նոնայի համար։ Նոնա, 27 տարեկան։ Շնորհակալ եմ նվերների համար։ Սիրելի Նոնա, ցույց է տալիս, որ կա խնդիրներ, կա պրոբլեմներ։ Սիրելի Նոնա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, որը փակում է և ձեր կարիերան, փակում է և ձեր անձնականը, փակում է և ձեր ֆինանսականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր կլինի կարիերայի մեջ հաջողություն, հնարավորություն, որովհետև այստեղ ցույց է տալիս, որ ինքը կվազի, բայց հաջողություն չի ունենա, և անձնական ոլորտում խնդիրներ կլինի, և գործնական, և մասնագիտական ոլորտում։ Էդգար, 23 տարեկան, ֆինանսական։ Էդգար, 23 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էդգարի համար։ Էդգար, 23 տարեկան, ֆինանսական։ Կա խնդիրներ, սիրելի Էդգար, կա վախեր։ Սիրելի Էդգար, ձեր վրա կա տոհմական անեծք, որը փակում է ձեր աշխատանքային, ֆինանսական ոլորտը։ Ոչ միայն աշխատանքային, նա կփակի նաև Էդգարի անձնական ոլորտը։ Վախենում է առաջ գնալ, տարօրինակ թերհավատություն է, հոգեբանական վախեր կա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, սիրելի Էդգար, ձեր վրայից մաքրեք այս նեգատիվը և ձեր կյանքի և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում կլինի հաջողություն։ Սամվել, 52 տարեկան, աշխատանք։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սամվելի համար։ Սամվել, 52 տարեկան, աշխատանք։ Սիրելի Սամվել, ձեր աշխատանքային ոլորտում լինելու է հաջողություն, եթե նույնիսկ խնդիրներ կա, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս, հաջողություն է ցույց տալիս, եթե նույնիսկ խնդիրներ կա, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս։ Աննա, 22 տարեկան, անձնական։ Աննա, 22 տարեկան, անձնական։ Սիրելի Աննա, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի անձնական։ Անուշ, 49 տարեկան, առողջական։ Անուշ, 49 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անուշի համար։ Անուշ, 49 տարեկան, առողջական։ Սիրելի Անուշ, ձեր առողջական խնդիրը դա թուղթ ու գրի արդյունք է, դա անեծքի պատճառն է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, որպեսզի լավանաք, որպեսզի ապաքինվեք, պետք է անպայման նաև ձեր վրայից այս նեգատիվ էներգետիկան մաքրեք։ Եթե նեգատիվ էներգետիկան չմաքրեք, բժիշկների ցուցումը զերոյի կհավասարվի։ Բարև ձեզ, բարև ձեզ, շնորհակալ եմ ձեր սրտերի, ձեր լայքերի։ Անահիտ, 28 տարեկան, հաջողություն։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Անահիտի համար։ Անահիտ, 28 տարեկան, հաջողություն։ Սիրելի Անահիտ, ցույց է տալիս, որ կա խնդիրներ, որի պատճառով և ձեր անձնականն է փակված, և ձեր ֆինանսականն է փակված։ Սիրելի Անահիտ, ձեր վրա կա կապ, ձեր և հաջողությունն է փակված, և անձնականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, որպեսզի ունենաք հաջողություն, մաքրվեք այս նեգատիվից։ Քանի կա այդ նեգատիվը, չի լինի հաջողություն։ Ռուդիկ, 28 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռուդիկի համար։ Ռուդիկ, 28 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Ռուդիկ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, եթե նույնիսկ խնդիրներ եք, պրոբլեմներ եք, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ նվերների համար, լայքերի ու սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Ասիա, 62 տարեկան, տուն կունենաք, թե ոչ։ Ասիա, 62 տարեկան, տուն կունենաք, թե ոչ։ Սիրելի Ասիա, ոչ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, որը փակում է ձեր հաջողությունը, նաև ձեր տուն ունենալու հնարավորությունը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր հնարավոր կլինի տուն ունենալ, նոր հնարավորություն կլինի հաջողություններ ունենալ։ Դավիթ, 29 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Դավիթի համար։ Դավիթ, 29 տարեկան, ֆինանսական։ Կա խնդիրներ, սիրելի Դավիթ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, խնդիրներից էլ դուրս եք գալիս։ Դավիթ, 48 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Դավիթի համար։ Դավիթ, 48 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Դավիթ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Դավիթ։ Եսթեր, 33 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Եսթերի համար։ Եսթեր, 33 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Եսթեր։ Սիրելի Եսթեր, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Եսթեր, նոր կլինի անձնական, նոր կլինի հաջողություն։ Այս նեգատիվը ամեն ինչ փակում է։ Վանուհի, 20 տարեկան, տուն կունենաք, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վանուհու համար։ Վանուհի, տուն կունենաք, թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Վանուհի, կունենաք դուք տուն։ Ճիշտ է, կա խնդիրներ, կա պրոբլեմներ, բայց դուք տուն կունենաք։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի, շնորհակալ եմ սրտիկների համար։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ նվիրում